միջև անգամ մենք չենք ռանժիրովկա արել, թե այդ այդ մասնագիտություններից հանրապետության համար որն է ամենակարևորը։ Մասնավորապես տեսեք, միջազգային կազմակերպությունները, որ ֆինանսավորում են, մենք չենք հասկացել մինչև այսօր, արդյոք այն մասնագիտությունները, որոնք պետք են մեզ, դրանց են ֆինանսավորել։ Տեսեք, տրիվիալ հասարակ հարցեր են, որոնք ըստ էության պետք է գտնվեն մեր վերահսկողության ներքո։ Խոսումների են շատ հաջողացել, խոսում են, լսում են, չորեսին ու չորեք ժամը դարաֆին, վերացման չոր կենացների, չես հասկանում էլի։ Հասկանում եմ դուք ինչ եք ասում, որ գալիշկա չլնի, սրտի ծարեցի գա, հասկանում եք։ Այսպես կոչված աղոթքուտ, այսինքն երեխային այդ արդյունքը իրան լինի շոշափելի մանչելի հստակ ժանկետներով ու անձնարարականներով այդ թվում։ Հա պրոբլեմներ կան, այնքան կա, հա խոսենք, հա լսենք, հա ասենք, է վերջը։ Ամեն դեպքում վատատեսություն մի արդյոք նկարում են մեզ։ Չէ, ապրում եմ, ես առավել բան համոզված եմ, որ մասնագիտությունները հանձնարարողի կողմից է այդ ասել, լսումները լսումներ, խոսումներ չեն լինի, լինել են լսումներ, ու անել։ Սաղաթել անջան, չկասկացես դա։ Մենք այդպիսի խորը նպատակ ենք դրել մեր գաղափարը։ Իսկ ինչ վերաբերմամբ ձեր ասածին, որ հանգած դա չվերաց մի այնպես լիրիկական հարթակի, հասկանում եք, ուրեմն փաստորեն մենք ներառենք, կընտրենք, մենք այդքանը այդ հնարություն ունենք, այնպիսի մարդկանց, որոնք իսկապես իրավական, օրենսդրական հիմքերի հետ կապված խնդիրներով կդնեն, ոչ թե այնպես լիրիկական խոսեն, մի քիչ փող չտվեցին, մի քիչ էլ չարեցին, չէ, մենք չենք ջլատի մեր լսումները համապատասխան մոտեցումներով։